Միացյալ Նահանգներու կոնգրեսի մեջ դե ունեցավ Ամերիկահայ կրող Քրիս Բոհչալյանի ավազե ամրոցի աղջիկներ կիրքի շնորհանդեսը, որուն ներկա գտնվեցան ամերիկացի բազմաթիվ օրենսդիրներ։ Հանդիսության ընթացքում Բոհչալյանը ասաց, որ ավազե ամրոց աղջիկներ կիրքը իր ամենակարևոր կետն է, որ կրած է հայոց ասպանչան թեմայով։ Բոհչալյանի հայոց ասպանչան մասին այս 15-րդ վեպին շնորհանդեսը նախաձեռնված էր ՀՅԴ Ամերիկայի հայտարի հանձնախումբին և շարքման կոնգրեսականներու գոմե։ Հանդիսության ընթացքում արդասանվեցան քննադատանքի ու արժևորման շարքն խոսքեր, իսկ հեղինակի հավաստիացումով այս գիրքը գրելու համար ոգեշնչման աղբյուր հանդիսացած է իր յանքի ուղևորությունը, երբ ան այցելած է իր նախնիներու երկիրը, ինչպես նաև Հայաստան և Լիբանան, ուր այցելած է նաև այն ջար։ Ամերիկացի կոնգրեսական Ադամ Շիֆ, անդրադառնալով գիրքի մասին, ասավ, գիրքի մեջ իրադարձությունները այնպես հիանալի գերբով ներկայացված են, այնպիսի մարդկային դարեր կան, որ վերաբրիս այն մարդոց ունեցած գորուսները, որոնք պայքարեցան մարդկության պատմության այդ մութ ժամանակաշրջանին ընթացքին։ Այս մեկը կարևոր մեկ մասնիկն է ոչ միայն հայոց ասպանչան փաստերու հրապարակման, այլ նաև կոնգրեսը իրազեկ դարձնելու առումով։ Շիֆ ավազե ամրոցի աղջիկներ գիրքը արժևորեց հատկապես այն տեսանկյունեն, որ օդարերկրացիներուն համար գիրքին ընդմեջ են տեսարանները մանրագրգիտ ներկայացնելը ավելի արդյունավետ է, քան ուղղակի ելույթներով և վիճակագրություններով հանդեսկալը։ Իր գարկին Միացյալ Նահանգներու կոնգրեսի հայկական հարցերով հանձնախումբի ամենախակա Ֆրանկ Պալոն ընդգծեց, որ հեղինակի չանքերը և կոնգրեսականներու ներկա գտնվելը գվգայեն ասպանչան ճանաչման անհրաժեշտությունը։ Հիշեցնենք նաև, որ ամերիկյան շարքն հեղինակավոր բարբերականներու, մասնավորապես Washington Post-ի, USA Today-ի և Boston Globe-ի ուշադրության կենտրոնը գշարունակ է մնալ Բոհչալյանի այս գիրքը, և ան ներկայիս ամենաշատ վաճառված գիրքերու ցանկի մեջ կգրավե 7-րդ գիրքը։